Եթե դժվար չի, ահ, դուք եք, չէ, հարց տվողը։ Նախ ես սկսեմ նրանից, որ ինչ եք դուք հասկանում բուհեր ասելով։ Բուհերի ռեկտորներին նկատի ունեք, թե բուհական հանրությունը որպես այդպիսին։ Այո, այո, շատ լավ, շատ լավ։ Ուրեմն ես… Շատ բարի։ Ես նախ խոսեմ այսպես հանրայնորեն տարածված մի մոլորության մասին, հետո մենք երևի իմ գործընկեր և պարոն Սուկիասյանի հետ և մյուս գործընկեր պարոն Հայությանի հետ կփորձենք մասնատել ձեր հարցը և անդրադառնալ դրան ամենայն մանրամասնությամբ։ Տեսեք, դուք ասում եք ակադեմիական ինքնավարություն, չէ, ազատություն ձևակերպեցինք, թե ինքնավարություն հենց, այո, իրականում մենք սովորաբար բուհական համակարգում և ոչ միայն բուհական, նաև գիտական համակարգում, այսպես ասաց, գործում ենք երկու հիմնական հասկացություններով, մեկը դա ինստիտուցիոնալ կամ հաստատութենական կամ բուհական ինքնավարությունն է, և մյուսը ակադեմիական ազատություններն են։ Այդ երկուսը անշուշտ շատ մոտ և փող կապակցված հասկացություններ են, բայց այն ու ամենայնիվ տարբեր։ Ես ձեզ կարող եմ ասել, որ նույնիսկ հիմա ներկա օրենսդրական կարգավորումների տեսանկյունից մեր բուհերը բավական ինքնավար են։ Շատ գործառույթներ տրված են բուհերին, այլ բան է, թե որքանով են նրանք օգտագործում այդ գործառույթները, իրենց տրված, բայց մեր խնդիրը հիմնականում նույնը չենք կարող ասել ակադեմիական ազատությունների մասին, որովհետև բուհը որպես կամ գիտական հաստատությունը որպես հաստատություն, որպես ինստիտուտ, նա այո, բավականաչափ ինքնավար է, սակայն մենք չենք տեսնում այդ ինքնավարության տարածումը հաստատությունների ներսում։ Բազմաթիվ օրինակներ կակ, դուք էլ գիտեք, որ ըստ էության բուհի ներսում այն ինչ կոչվում է ակադեմիական ազատություն, այն իրավունքները, որոնք տրված են հիմա բուհերին, չեն տարածվում բուհերի ներքին ենթակառուցվածքների, անհատ դասախոսների կամ հետազոտողների վրա։ Որպեսզի շատ չերկարացնեմ, ասենք պարզագույն օրինակ բերեմ, ասենք մենք դեռևս աշխատում ենք ուսումնական պլաններով, որոնք բավական կոշտ են, ներսում կան բավական բյուրոկրատական գործընթացներ, դրանք փոփոխելու վերաբերյալ ճկուն չեն, և դա անմիջապես անդրադառնում է նաև այդ ակադեմիական ազատության իրացման վրա։ Ես դրա համար իզուր չէ, որ նախ հարցրեցի բուհ ասելով դուք ինչ նկատի ունեք, որովհետև բուհերի ներսում, տեսեք, օրինակ, անգամ բուհական հանրության հիմնական, այսպես ասաց, պահանջները կամ հիմնական հայացքը ուղված է դեպի պետություն, բայց ուղված չէ համալսարանի ներսում կամ գիտական կազմակերպության ներսում իրենց իսկ վերապահված իրավունքները իրականացնելու, ինչ-որ փոփոխություն անելու, և սա շատ կարևոր խնդիր է, որի համար պետք է ասեմ մեր օրենքի նախագիծը նաև ինստիտուցիոնալ որոշակի հիմքեր է ստեղծում, և պարոն Սուկիասյան, այդ
Մյուս հարցը կար, որը կապված էր նշանակման ակադեմիական այդ տարբեր մոդելների, ես պարզապես մինչև խոսքս փոխանցելը ասեմ, որ ինչ վերաբերում է ձեր թե խորհրդների կազմավորման, թե կառավարման խորհրդների նկատի ունեմ, եւ թե ուրեմն ռեկտորների նշանակման ընտրության հետ կապված խնդիրներին, աշխարհում, ես աշխարհում ասելով նկատի ունեմ նաև զարգացած աշխարհը, առաջին հերթին բազմաթիվ մոդելներ կան, մենք բնականաբար ուսումնասիրություն էլ ունենք այդ ուղղությամբ կատարված, ես պիտի խնդրեմ, որ մի երկու բառով պարոն Սուգյասյանը մեկնաբանի, և երևի, հա? Շնորհակալություն, ուղղակի քանի խոսեց պարոն Կարաբեկյանը ակադեմիական ակադեմիական ազատությունների մասին, բայց կարծես թե նաև հարցադրումը ինքնավարությանն էր վերաբերվում, կարծում եմ այստեղ, տեսեք, երբ որ մենք խոսում ենք բուհական ինքնավարության մասին, դա մեկ ցուցիչ չէ, որով գնահատվում է, թե տվյալ երկրի բուհական համակարգը ինքնավար է, թե ինքնավար չէ։ Պետությունը, այո, որդ է գրել է, որ աստիճանաբար պետք է ընդլայնի բարձրագույն ուսումնական հաստատությունների ինքնավարությունը, և յուրաքանչյուր ժամանակահատվածում առաջ են գալիս տվյալ կետի, այսպես ասած, առաջնահերթությունը, և եթե հիշում եք, նաև տարիներ առաջ, երբ որ քննարկում ենք ինքնավարության, նաև առաջ էր գալիս բուհի կազմակերպային իրավական ձևը, որը նաև բավականին խոչընդոտներ, խնդիրներ էր ստեղծում բարձրագույն ուսումնական հաստատությունների համար, և աստիճանաբար սկսեցինք անցում կատարել դեպի պետական ոչ առողջարարային կազմակերպություններից, դեպի հիմնադրամների կարգավիճակի։ Եթե հարցադրում տակ, արդյոք օրենքը ամբողջությամբ ապահովում է բարձրագույն ուսումնական հաստատությունների ինքնավարությունը, ես կասեմ, որ ոչ, այն 100%-ով չի ապահովում, բայց եթե համեմատեն գործող օրենքի հետ, դա նաև կան մի շարք դրույթներ, որը մի քանի քայլ առաջ է տանում դեպի ակադեմիական, բուհական ինքնավարություն։ Եվ կարծում եմ, կարևորը այստեղ որդի գրած քաղաքականությունն է, որ մենք պետք է ժամանակի ընթացքում կարողանանք ապահովել, և այստեղ ոչ միայն այն է, թե պետությունը որքան իրավացություն կտա բույն, այստեղ պետք է կարողանանք մենք այդ համագործակցությունը, այսինքն պետություն, լիազոր մարմին, բարձրագույն ուսումնական հաստատություն, կարողանանք ստեղծել այն հավասարակշռությունը կառավարման առումով, որը կբերի այլ ավել արդյունավետ կառավարման։ Հիմա տեսեք, զուտ օրինակ բերեմ, երբ որ եւ կա, այսպես ասենք, ուղեցույցներ մի շարք, որով գնահատվում են բարձրագույն ուսումնական հաստատությունների ինքնավարությունը, ես չեմ ուզում ձեր ուշադրությունը շատ այստեղ ծանրաբեռնեմ, բայց ինքը 4 հիմնական խմբի է բաժանված, կազմակերպական ինքնավարություն, ֆինանսական ինքնավարություն, մարդկային ռեսուրսների կառավարման ինքնավարություն և ակադեմիական ինքնավարություն։ Քանի որ հարցադրումը նաև հիմնականում ուղղված էր, հա, ակադեմիական ինքնավարության, եկեք փորձենք հասկանալ, երբ որ գնահատենք, որքանով է օրենքը նպաստում ակադեմիական ինքնավարությանը։ Եթե մենք նայում ենք, ցուցիչներից մեկը ուսանողների ընդհանուր թվականակը որոշելու իրավասություն, հա, այսինքն արդյոք հնարավորություն տալիս է, թե ոչ, այո, այս օրենքի նախագծով հնարավորություն տալիս է, ուսանողների ընտրելու իրավասություն, բուհը իրավունք ունի, թե ոչ, գիտեք, որ այսօր նաև բարձրագույն ուսումնական հաստատությունները ընդունելությունը կատարվում էր կենտրոնացված համակարգով, և ուղիղ մասնակցություն բարձրագույն ուսումնական հաստատությունները չէին ունենում նաև ընդունելությանը, այս ակադեմիական ինքնավարությունը տրվում է նաև բուհերին, ծրագրեր ներդնելու իրավասություն, բուհը ունի, թե չունի, ունի, այսինքն տրված է այս իրավասությունը, ծրագրեր ստեղծելու և ծրագրեր դադարեցնելու օրենքով ամրագրված է, և գործող օրենքով, և նաև նախագծով, դասավանդման լեզուն որոշելու իրավունք ունի բուհը, թե ոչ, ոչ, այստեղ կա արգելք,
օրենքով, որ դասավանդման լեզուն դա պետք է մայրենի լեզուն ամրագրված է, այսինքն այստեղ բու ինքնավարություն չունի։ Մենք գտել ենք, որ այս փուլի համար մեր բարձրագույն ուսումնական հաստատություններում դեռ պետք է սա պահպանենք։ Հաջորդը դա որակի ապահովման մեխանիզմները, արդյոք բուհը իրավունք ունի ազատորեն ընտրելու թե ոչ, իհարկե ամբողջապես տրված է բուհին։ Աստիճանների շնորման գաղափարը, եթե խոսում ենք ակադեմիական ինքնավարության մասին, այսինքն ով է շնորհում, հա, շնորհում է բակալավրի և մագիստրատուրայի, այսինքն առաջի և երկրորդ մակարդակներում բուհն է շնորհում այդ աստիճանը, և երրորդ մակարդակում արդեն գիտական աստիճանում գիտեք, որ հանձնաժողովը շնորհում էր և արտաքին մարմնի կողմից հաստատում էր, բայց հենց այստեղ նաև աստիճանական անցում են կատարելու, որ վերապահվի ուհին։ Սա զուտ օրինակ, այսինքն օրենքը նպաստավոր պայմաններ է ստեղծում դեպի բուհական ինքնավարություն, և մենք պետք է կարողանանք գտնել այն ճիշտ ժամանակահատվածը, այն տրված ինքնավարությունը, որը կա, նա դեռ պետք է կայացնել, ստեղծել այն հաշվետվողական համակարգը և գնալ առաջ։ Թերևս այսքան ակադեմիական ինքնավարության հետ կապված։